Ես հատուկ շնորհակալություն եմ հայտնում մեր պայքարի բոլոր ընկերներին, բոլոր մեր հայրենակիցներին, ովքեր չլռեցին, պայքարեցին իրենց առողջության, իրենց ընտանիքի եւ իրենց ազատության հաշվին։ Դուք մեր երկրի իմունիտետն եք, դիմադրության օջախները, պայքարի ջահը առաջ տանողները։ Այս տեսակը մեր երկրում չի պարտվելու, այս տեսակը մեր երկրում հաղթելու է։ Սիրելի ներկաներ, այսօր մեր ընկերներից շատերը անազատության մեջ են։ Առաջարկում եմ ողջունենք Հայաստան Դաշինքի անդամ, Ազգային ժողովի պատգամավոր Արթուր Սարգսյանին, Դաշնակցության Գերագույն մարմնի անդամ Իգոր Սարգսյանին, մեր սրբազաններին, բոլոր քաղբանտարկյալներին, ազատություն քաղբանտարկյալներին։